Ադիգինչի գլեխեմի սաշեշը դա սամասալ է մերկանձ է չիվի են, ամբաբնրով մոպովեպիս նեբարդված դրողուլը դարածլև են, բիլետիս գամոց էրի շեմտխովաշիկի խե իսետ մի ուվալատ գլզիարոմ գամոտ անաջիրս։ Գամոգ մի կոնես բիլետի մոգցեն, նեբարդվա մոգցեն, կադագվաղթեվիոն պուլի, դա արմոգվապարիոն ես մասալա, զաբորիս մասալա, վացխադեպ, ծակվեղնոտրում վիպարավտ, ուելա, գլեխի, իպարավուստա հոբավուսիսը։ Զանավիչ էլ գոմարոդամ լաշ է, ես իմ սոպլեպիս ծիրը չամոնատվալի է, սատաց ավարի ուլի սախլեպիս է դե սակոնուլի սատգոմեպիս գամո, գլեխեպի սամասալ է մերքնիս գամոտ անաս թվեպիս Կասուլից լիտան Սամցխի ճավախետի Սամխարեղ ադմինիստրածիաշի Սամասալ է մերքնիս մոտխովնիտ 1646-մետի գանցխադեպ աշևիտա, ակետան 87-մետի դակմաք ոպիլտա, որաս 29-մետ զուարի ետքա, որաս 13-մետցկի բադա ամուեց ուրա։ Մասալաս ես եգի, կացի ախլա գլեղ սախլակետես, բոսալցակետես, արմոգցեմ են գայիկետա, ես եգի ախնան չրիան միախնին, գեղունեմին առարյուն, առարի, միխոլ առարիս։ Սատղայոս ագենտոշիկի ածխադեպ են ռոմ ուտխիստու պանշի էկուսիտ գեկապիա գամող ոպելի դա ադգիլոբրի վեպիստույս ռոգործ պիրվելի, ասև է մեորի խարիս խիստղ է, աթաս խուտասի կուբամետրի է դանոմրիլի։ Աբավոր ռագակտոս է դավոր համակ մի ուտխարը շեշամի մակ ասիասիա չեմ դիսույս է, մակի ու էրդգիանի ու, մակիս բինետ ու, եկի ու դուսերավի ու, ասերոս ամուգիղի ու, եկի դանաշավուլի ու, մի ուտխարը ծխենի մուատրե� Հար ստալինիզմի ստորոս արիքնեմոտ ալբատ, մի արմոսրի վարմար, կատմոցե մինտա զարգամիգի ասետինով, շեշա, կասատվով շիշազի կասկի չերդի։ Եխլա, մեր հումովի տանի, դավիտ արեխլ, դասմի ուծեմ, դու պողոսաս վինեքի տխեպա մագաս Կարեմոզդացույցի զետամխետոլովիս դեպարտամենչի գանմարդավեն, ռով ման խետգիդան մետղևիս դավուկ իտխավատ գամոյիտանա, ուկ անոնոտ մոպ ովեպիս գամոգի մոջրիլի մորի սախմցիպոս կադասցես։ Հոտեսաց էրդ մետրոզը մետի սիգրդիս արիս մորեպի դարիս պիրվոլի խարեսխիս ունդա մողթես միսի կանոնի շեսաբամիսատ մարգ իրեպա։ Մոցեմ ուշեմ թխորաշի արդ մարգ իրեպա իղոսախեզը դա շեսաբամիսատ մոգալքերի մած դոկումենտից �